Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, Նոյան Տապանի եթերում ինքնիշխանության ուղի ծրագիրն է։ Այսօր զրուցելու ենք ազգային ժողովրդավարական Բևեռի համագիր ֆիզիկոս Արամ Միքայելյանի հետ։ Ողջույն Արամ։ Ողջույն։ Սիրելի հայրենակիցներ, Արամը բավականին ակտիվ քաղաքացիական դիրքորոշում ունի, Բևեռի քաղաքական պայքարի ակտիվ մասնակից է։ Արամ ջան, զրույցը սկսենք այն գործընթացներով, որոնք այս պահին ընթանում են Հայաստանի ներսում։ Անցած տարի աշնանը Նիկոլ Փաշինյանի գլխավորած ռեժիմը եւ իր մասնակցությամբ եւ իր թողտվությամբ հաջողությամբ մասնակից լինելով նաեւ իրականացվեց Արցախի հայաթափումը եւ բռնակցումը Ադրբեջանին եւ այս տարվա նոր տարուց սկսվել է Հայաստանի քիչ թե շատ աշխատող ինստիտուտների համակարգերի կազմակերպման եւ ոչնչացման գործընթաց և այդ կեղծ բարեփոխումների անվան տակ ընթանում է Հայաստանի ինքնիշխանության և պետականության հիմքերի ոչնչացումը։ Այս ընթացքը ինչով է զբացատրվում և ինչ ելքեր ես տեսնում։ Այս ընթացքը կարելի է բացատրել ծրագրով, կա ծրագիր հենց Հայաստանը ոչնչացնելու, կուլ տալու։ Եթե ծրագիրը նոր չի, առնվազն 100 տարի առաջ էլ փորձել են անել, Ռուսաստանն ու Թուրքիան մասնատել են, հիմա փորձում են շարունակել վերջնականապես, այս անգամ արդեն Ադրբեջանի ձեռքով, և Ադրբեջանը շատ ոգևորված, անընդհատ ճնշումը մեծացնում է, իսկ Հայաստանի ղեկավարն էլ նենց մարդ է, որը միանգամից անցել է, արդեն կարող ենք բացահայտ ասել, անցել է թշնամու կողմ ու կատարում է թշնամու հրահանգները արդեն։ Եվ սահմանադրությունը մնացած հարցերը բնել փոխել է, ոչ այլ ինչ է, եթե ոչ թշնամու հրահանգների կատարում։ Այդ հրահանգները տանում են Հայաստանի ոչնչացման որպես պետություն անգործունյա, անունակ դարձնելու, կլանելու և ի վերջո հայերի հարցը վերջնականապես փակելու, որովհետև հայերի հարցը այնուամենայնիվ բաց է մնում և միջազգային օրենքներով և հենց հայերի գոյությամբ, քանի հայերը կան, իրենք լինելու են մեջները մարդիկ, որոնք ազատության են ձգտելու, որոնք ձգտելու են իրենց պետություն ունենալ, իրենց ազգային պետություն ունենալ, ոչ թե այսպիսին։ Եվ պետք է վերջնականապես այդ հարցը փակել, դրա համար էլ բերել են նենց մարդկանց, որոնք չունեն ընդհանրապես ազգային ինքնագիտակցություն, բացարձակապես որևէ սկզբունք չունեն, արդեն մարդկային սկզբունքները չունեն, նույնիսկ պատիվ չունեն, անձնական, անհատական տղամարդկային պատիվ էլ չունեն, իրենք պատրաստ են ցանկացած բանի, մենակ թե լինեն այդ աթոռին ու շահույթ բանանեն, կուտակեն էլի, այսինքն միակ անձնական շահ հենց այդ նյութական շահն է, ոչ մի հպարտություն, ոչ մի պատիվ նույնիսկ հաշվի չի առնվում։ Սա է վիճակը, ամեն ինչ պարզ է, և նույնիսկ այս սահմանադրության թեմայով բանավեճերի մտնել էլ չարժի, որովհետև դրանով արժեք ես վերագրում, թույլ ես տալիս, որ ինքը ցանկացած թեմա բացի ու շեղի ու անի, այն ինչ ուզում է անի ու այն ինչ ուզում են իր տերերը, որ ինքը անի։ Պետք է միանգամից չոր ու կոպիտ ասել, որ դու կատարում ես թշնամու հրահանգները, դու ընդունված չես, քո ռեյտինգը 9%-ից ավել չի, իմ քաղաքապետի ձայները վկա դրան, դու պետք է հեռանաս քո թիմով, այդքան բան, այսինքն ուրիշ հարց չկա քննարկելու, միայն հրաժարական։ Արամ, տես, այս քաղաքական էլիտա կոչվածը, ներկայ ռեժիմը, որը գլխավորում է Հայաստանը, ապազգային է, ապամարդկային է և թշնամական է, և բնականաբար Հայաստանը կարիք ունի նոր քաղաքական էլիտայի։ Այդ էլիտան ինչ որակներ պետք է ունենա և ինչ արժեքային համակարգով պետք է առաջնորդվի։ Այդ շատ լավ հարց է ու բավական ծավալուն խորքային հարց է։ Մենք ինչ-որ պահից սկսած մեր ազնվականության վերացումից հետո դժվարություն ունենք սովորական ժողովրդից ծնել նոր էլիտա, նոր
առաջնորդող խավ, որը իսկական առաջնորդների խավ կլինի, այսինքն հատուկ որակներ կունենան և կունենան բարձր արժանիքներ, իրենց համար իրենց անձնականը կլինի հայրենականը, այսինքն ազգայինը, նման մարդիկ էլի անձնասեր են, բայց քանի որ իրենց անձը մեծ է, այսինքն իրենք ավելի խորը մարդիկ են, իրենք ավելի մեծ մարդիկ են, մեծ հատկանիշներով մարդիկ են, իրենց գործերը, իրենց անձնասիրությունից օգտվում են բոլորը, ժողովուրդը, այսինքն իրենց պատիվը, իրենց տան հարստությունը չի, օրինակ, ինչպես սրանք են, այլ իրենց երկրի հարստությունը, նման մարդիկ հպարտ են զգում իրենց, երբ իրենց ժողովուրդն է հպարտ, երբ իրենց ժողովուրդը իրենց աշխատանքով վաստակում է այնքան, որ իրոք լավ է ապրում, եւ այլն, այս պարզ կենցաղային հարցերից, կենցաղային բարեկեցությունից միջև հոգևոր արժանապատվություն, բարձր ինքնագիտակցություն, կյանքի իմաստ, առաքելություն, այս հարցերի պատասխան տվող մարդիկ են, որոնք հիմնականում պիտի լինեն ռազմական ոլորտի, ռազմիկ ազնվականներ և հոգևոր դասի, փիլիսոփա ազնվականներ. Բնականաբար, քանի որ վերացվելա, վերարտադրություն չի եղել, իսկ վերարտադրությունը շատ կարևոր է, մարդկային բնույթը այնպիսին է, որ ավելի շատ սովորում է, ավելի շատ միջավայրից է ազդվում, քան թե ինքնուրույն ծնում է իր մեջից, ինքնուրույն ծնելը, ինքնուրույն կայանալը շատ ավելի դժվար է, մանավանդ երբ որ դաշտը նպաստավոր չի, իսկ հիմա մենք հենց այդպիսի վիճակում ենք, որ չկան ուսուցիչներ, այդ իմաստով ուսուցիչներ, մարդիկ, որոնք կարող են սերուն դաստիարակել հատուկ որակների մարդկանց, դրա համար, եւ բացի դա, կա նաեւ նենց վիճակ, որը խանգարում է դրան, ոչ միայն նպաստավոր չի, չկան, այլև խանգարող է, նպատակաուղված խանգարում, այո, նպատակաուղված խանգարող, որովհետեւ ըստ էության սա օտարի հսկողության տակ գտնվող տարածքը, այլ կերպ չէ կարող լինել, այսինքն կամ դու ես իշխում, կամ քեզ են իշխում, բնությունը այդպիսին է, եւ բնականաբար օտարը չի ուզենա, որ դու քո մեջ ձևավորվեն անհատականություններ, որոնք ազատատենչ են, որոնք բարձր ինքնագիտակցություն ունեն, ազգային, որոնց համար իրենց հայրենիքը, իրենց ազգը առաջին տեղում է, եւ նման երիտասարդներին շատ շուտ ուսանող տարեքից նկատում են ու փորձում են ալեկուլ անել, այսպես ասած հավաքագրել եւ այլն, շատ քչերն են կարողանում մի կերպ պլստալ ինչ որ կորուստներով, եւ միշտ շատ պոտենցիալը մեջ շատ է, իրոք կա, ծնվում են անընդհատ աղանդավոր երիտասարդներ, պատանիներ, մենք անընդհատ տեսնում, բայց շատ կորուստ ենք տալիս, մեծ մասը կամ վատ միջավայրի դեպքում պայմաններում չի աճում, բավականաչափ, մյուս մասը թողում գնում է, եթե հնարավորություններ է գտնում, իսկ մնացածի մի զգալի մասը չի գտնում իր տեղը, և շատ մեծ ցենց գերմարտկային ջանքեր է պահանջում, որպեսզի նրանք, ովքեր մնացել են այս աննպաստ պայմաններում, կարողանան ճեղքեր գտնել, իրենց պահել, և դեռ մի բան էլ գալ այնպիսի դիրքի, որ առաջնորդեն մյուսներին, այս արդեն գերմարտկային իսկական գերմարդու ջանքեր է պահանջում, և պետք է այդպեսին դառնալ, որպեսզի ի վերջո մեր երկիրը փրկենք։ Արամ, այս բոլոր պայմանները, որ դու նկարագրեցիր, նախոր մեր զրույցի ժամանակ շատ լավ բնորոշել էիր Արատավոր շրջան, այս հենց այս Արատավոր շրջանի շրջապտույտի մեջ ենք գտնվում, բայց այնուամենայնիվ մեր գոյաբանական անհրաժեշտություն ունենք դուրս գալու այդ Արատավոր շրջանից, քո կարծիքով վարքի ինչպիսի դրսևորում կամ ինչ գաղափարների մտքերի շուրջ մեր ժողովուրդ այնուամենայնիվ կամ մտածող հատվածը ունակ է համախմբվելու, այդ որ գաղափարները կարող են հիմք ստեղծել, որպեսի այնուամենայնիվ դու ասացիր քո խոսքում, որ անհատա
անհատական մակարդակում է մղվում այդ կռիվը, մնում է ինքը մարդիկ, որոնք գերմարկային ճիքեր են գործադրում եւ այնուամենայնիվ պետք է այդ գերմարկային ճիքերը միավորվեն, որպեսզի այդ ճեղքումը կայանա։ Այ ինչ պայմանների դեպքում ես կարծում, որ կլինի այդ համախմբումը։ Նախ արատավոր շրջանի մասին երկու բան ասեմ։ Դրա հիմքը մի սկզբունք է, պատճառականության սկզբունք է, որը ձևակերպվել է 20-րդ դարում կիբերնետիկայում, բայց խորքում բավական հին սկզբունք է, գնում հասնում է միջև գաղտնագիտական համակարգեր, հերմենևտիկա եւ այլն։ Պատկերավոր ասած, ասում են, ինչ կա ներսում, կա դրսում, կամ կիբերնետիկայում կա պատճառ, որը ծնում է հետևանք, որը իր հերթին ամրապահակադարձորեն ամրապնդում է պատճառը, արդեն ամրապնդված պատճառը ուժգնացնում է հետևանքը ու այսպես փակ ցիկլ առաջանում եւ արդեն դու չես տարբերում որտեղ է սկիզբը, որտեղ է վերջը, որտեղից էլ նայես, կա պատճառը։ Իսկեն միշտ երբ որ դիտում են գիտակցական եսը միշտ իր կողմնորոշմամբ միակողմանի է, ինքը ամբողջի մի մասն է տեսնում ընդամենը։ Եվ փիլիսոփայություններն էլ են տենց, ասենք մատերիալիզմ, իդեալիզմ, իրար հակադիրոսմունքներ են եւ այդ ամբողջի մասեր են։ Պատկերավոր ասած, այդ շրջանի մի կեսից դիտված են, բայց այդ դիտում միշտ էլ թերի է, որպեսզի մենք կարողանանք ամբողջականը դիտենք, մենք ոնց որ պիտի առանձնանանք կողքից կամ վերևից տեսնենք, որ այն մյուսն էլ կա, որը հոգեբանորեն անգիտակցական է մեր մեջ, այսինքն որպեսզի մեր տեսողությունը դառնա ամբողջական, մենք իրենք ամբողջական ընկալենք, ամբողջական իրականություն ընկալենք, մենք ինքներս պիտի ամբողջական դառնանք, միավորվելով մեր գիտակցությամբ եւ անգիտակցականով, այնինչ մեր մեջ չի գիտակցում, միավորվի, դա արդեն գիտակցության փոփոխված վիճակ առաջացնում, որը պետքա քեզ արդեն ոնց որ մի մակարդակ վերևը բարձրացնեմ հասունության մեջ։ Դա այս ամենը բավական ուսումնասիրված ու զարգացված ու ամբողջացված է նոր մի ժամանակորեն, այսպես ասած, նոր մի տեսության, որի հեղինակը հայ է, նկատում եմ Վարպետյանին, Ալեքսանդր Վարպետյանին, իրայություն ուսմունքը, այս սկզբունքը կիբերնետիկայից ինքը զարգացրել ու ամբողջացրել է, կապել է այլ սկզբունքների հետ ու նոր մի ամբողջագիտական արդեն ուսմունք է, որը միավորում է եւ մատերիալիզմը եւ իդեալիզմը եւ հենց այդ ուսումնասիրումը, այդ գաղափարների յուրացումը մեզ փոխում է, մենք արդեն այլ կերպ ենք ընկալում իրականությունը, մենք արդեն տեսնում ենք, որ օրինակ այնիշ կատարվում է մեր շուրջը, մենք ինչ-որ կերպ անգիտակցաբար հարուցում ենք դա, նպաստում ենք, օրինակ, կոնկրետ օրինակով, Ադրբեջանի եւ Ռուսաստանի կամ Թուրքիայի վերաբերմունքը վարքագիծը մեր նկատմամբ, մենք կարող ենք մեղադրել նրանց, որոշ մարդիկ կարող են մեղադրել, ասել թե չար են, թե նենգ են, ցեղասպան են եւ այլն, բայց դա չի փոխում նրանց, ինչքան դու բողոքես, դա նրանց հետ չի պահի, հակառակը նրանք դրանից ոգևորում են, որովհետեւ նրանք տեսնում են քո մեջ վախը, այն որ դու ենթագիտակցաբար ակնկալում ես նման վիճակ, ակնկալում ես նման վարք, եւ նրանք դա ենթագիտակցաբար զգալով հենց այդպես էլ իրանց պահում են։ Երբ դու հենց այդ պատճառ հետևանք պտույտների մեջ տեսնում ես քո դերը, որ դու խաղում ես քո կյանքում, իսկ այն որ դու կարող ես փոխել իրականությունը միայն քեզ փոխելով, իսկ քեզ փոխելը, քո վարքը փոխելը, քո պատկերացումները, գաղափարները եւ քո վերաբերմունքը, զգացական վերաբերմունքը իրադարձությունների վերաբերյալ փոխելն է։ Իսկ միայն այդ փոխելով դու կարող ես քո վարքը փոխել, դրանից հետո քո կերպարն է փոխվում եւ քեզ են այլ կերպ սկսում ընկալել։ Նույնքեր, ասենք, ամաչկոտ երիտասարդը իր վրա աշխատելով, իր վախերը տեսնելով, փոխելով դրանք, կարող է իրան ավելի վստահ զգալ եւ մարդիկ էլ իրան ավելի այլ կերպ կսկսեն ընկալել։
Հիմա իմ ասածն այն է, որ եթե մենք ուզում ենք մեզ համար լավ լինի, նախ պիտի ասենք կոնկրետ լավը որն է, այն որ մենք պահանջմունքները, մեր կարիքները բավարարվում են ապահովության, անվտանգության, բարեկեցիկ կյանքի, ազատ կամ արտահայտման, ազատ մտածելու, ազատ ստեղծագործելու, մեր ազգային արժեքները զարգացնելու, պահելու, մեր մշակույթը զարգացնելու, պահելու, ըստ դրա ապրելու, որովհետև պետությունը հենց այդ բոլոր պարամետրերը ապահովելու համար է, պետությունը շուկայի ինչ-որ սերվիս ծառայություն չի, էլի որ ոնց որ որոշ մարդիկ, որ բնույթով վաճառականը չէ, չար չեն իրանք ուղակի, որ պատրաստեն ցանկացած գնով վաճառել բաներ, որոնք չի կարելի նույնիսկ մատով կպնել, դրանց չի կարելի։ Հիմա այդ մարդիկ վաճառք են հանել, ուզում են ներկայացնել և պետություն նոր ստեղծել, որը ըստ էության չարչիական մի կազմակերպություն կլինի թուրքերի ձեռքին։ Դա կասեցնելու համար մենք էլեմ ասում, մենք հոգեպես պետք է փոխվենք, գիտակցությամբ պետք է փոխվենք։ Դա լինում է տեսնելով, վերհանելով, այսինքն ռեֆլեքսիայի ենթարկելու, ուսումնասերով, ինքնահայեցողությամբ, տեսնելով, թե մեր վարքը ինչից է դրդվում, օրինակ ինչ զգացմունքներ են դրդում իմ այս վարքը, կամ ինչ համոզմունքներ են ընկած իմ այս վարքի ետևում, և արդյոք դրանք ճիշտ են։ Բնականաբար, եթե չի նպաստում իմ կենսագործունեությանը, ես դրանից լավ չեմ ապրում, իմ վտանգները մեծանում են, ես տարածք եմ կորցնում, ես զոհեր եմ տալիս անիմաստ, այն իմաստով, որ դրանք անիմաստ են սարքվում, իմաստազրկվում են, որովհետև մեկնաբանումը խիստ կարևոր է, մենք կորցնում ենք ամեն ինչ, և դա հենց դա է, որ մենք բոլոր առումներով զիջում ենք քանակապես, որակապես, և դրանց հետևում ընկած են որոշակի համոզմունքներ ու վարքի, բարքի սկզբունքներ, դրանք պիտի վերհանել, ասել, որ ես մենք սենց ենք մտածում և դրաման ենք այսպես գործում, այսպես մտածելը բերում է այսպիսի վարքի, պատճառ, հետևանք, և այս հետևանքը իրա հերթին մեր վիճակի վատացումը օգտագործում են որպես հիմք այս մեր մասին ցածր պատկերացումը, ցածր կարծիքը մեր մասին ամրապնդելու համար, ասում են, տեսեք ձեր արդյունքները ինչ եք ձեզ երևակայում, դուք սա եք, և փակում են այդ շրջանը, ու մենք անընդհատ ավելի ու ավելի խորանում ենք, ավելի ու ավելի ճնշվում ենք, հիմա պետք է մերժել բոլոր այդ մարդկանց, որոնք որևէ կերպ մեզ նսեմացնում են մեր արժանիքները և չեն նշում մեր արժանիքները, մենք որպեսզի վերականգնենք մեր ինքնավստահությունը, ինքնահարգանքը, պիտի գտնենք այն արժանիքները, որոնք թաքցնում են մեզնից և անցյալի մեր դրական էջերի, մեր հաջողությունների վրա հենվելով վերականգնենք մեր վստահությունը։ Արամ ջան, այդ արժանիքները հենց նաև, այսպես ասենք, արդի հայի էության անբաժան մասն է, ուղղակի իրենք միշտ ու ընթացքի մեջ ճնշվում են, մոռացության են մատնում, այդ արժանիքների մասին չի բարձրաձայնվում, չի քարոզվում, և բնականաբար դպրոցներից էլ հանվում է աստիճանաբար այդ ամենը, այսինքն կրթական համակարգից սկսած, պատմությունը հենց դրա համար են փոխում, որովհետև պատմությունը մեր հետ պատահածի մեկնաբանումն է, որի միջոցով մենք ստանում ենք, ձևավորում ենք ինքնագիտակցություն, մեր մասին պատկերացումը։ Հիմա երբ աղավաղում են մեր պատմությունը, այնպես են ներկայացնում, որտեղ արժանիքներ չկան, որ մեր եսը, մեր ինքնությունը ստորացված է, նսեմացված է, մեր մասին ինքնագիտակցական այդ պատկերացումը արդեն փոքր նսեմացված պատկերացում է ձևավորվում, և երբ որ ասում են, մենք սա չենք, ցույց են տալիս, ասում են, չէ, դուք հենց էս եք, դուք վախկոտ, դուք թույլ, դուք անընդհատ պարտված, դուք անընդհատ ճնշված ժողովուրդ եք, ոչ ավելի, դուք հենց տենց մտածեք ձեր մասին, որից հետո դու դառնում ես այդպիսին, հենց ոնց մտածում ես քո մասին, հետ էլ դառնում ես, և պատմությունը, և գրականությունը
փոխելը, ջնջելը, աղավաղելը, հենց այդ հենց դա է միտում։ Նրանք թիրախավորել են մեր հենց հոգևոր էությունը, մեր ինքնությունն են փորձում աղավաղել, եւ այս իշխանությունը ամենամեծ հանցանքներն է գործում, անպատկերացնելի։ Նախորդ իշխանությունները էլի վատն են եղել, բայց այս աստիճանի սրբապիղծ ու հանցագործ, ոչերագործ ոչ մի իշխանություն չի եղել։ Ես ամենայն լրջությամբ եմ ասում, այն նախորդ բոլոր նախագահները այսքան վատը չեն եղել։ Ես սա չեմ ասում նրանց արդարացնելու համար, ես ասում հատուկ շեշտեմ, որ սա ավելի վատն է, սա բոլորից բազմակի, բոլորի հետ միասին գումարած դրանցից բազմակի վատն է։ Ես հատուկի համար եմ ասում, թող ինքը դա իմանա, որ ինքը իր նման ստոր, իր նման տականք այս աշխարհը չի ծնել, բառներ չի բռնում իրան։ Կարծում եմ հատուկ ստեղծվել են իրենք, միգուցե ծրագրավորվել են։ Ինքը բաննա, մեր ժողովրդի պատմականորեն մեր մեջ խտացված են բոլոր տիղմի, այն ստոր գծերի խտացումն է ինքը։ Ոգևոր կեղտի մարմնացումն է։ Իդեպ իր դասը, իր գոյությունը և իր արարքների ները պիտի դաս ծառայեն մեզ, այսինքն նա հայելի է, որովհետև ինքն է շոթից ծնվել, ինքը մեր ժողովրդից ծնվել, և այդ որակները, եթե ոչ խտացված, ապա ծրված կան մեր ժողովրդի մեջ, այդ նույն որակները, նույն կերպ խոսող մարդիկ, նույն կերպ և Արարատը, և հայրենիքը, Արցախը, որևէ ընդհանրապես ազգը ուրացողը կա այդ մարդիկ կան, բայց դա համատարած չի, մեզ փորձում են ներշնչել, որ դա համատարած է, որպեսզի մենք վերջնականապես ինքնասպան լինենք, հոգևոր ինքնասպանությունից հետո բնականաբար արդեն ֆիզիկական մահը ժոպեների ժամանակի հարց է, ասենք։ Արամ, շատ լավ բնութագրեցիր այս ԿՊ-ական խմբակին որպես առևտրական ու չարչիների խմբակի, ու այստեղ, այսինքն այս րոպեական, այսօրվա պահանջմունքները բավարարող ու վաղը չտեսնող մարդիկ են, դա նաև հենց արտացոլվում է այ իրենց վարքում ու քաղաքականությունում։ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը միտված է Հայաստանը ռազմավարական տեսլականից զրկելուն, ինչը հենց իր վար արտացոլումն է գտնում նույն սահմանադրությունից մեր անկախության հռչակագրի հանումը, Արցախի հետ միավորման այդ կետի հանումը, Արարատին որպես և սիմվոլ և ռազմավարական նպատակ մոռացության մատնելը, և այսպես շարունակական։ Արդյոք մեր ժողովուրդը հասկանալու է, չնայած այն բոլոր մեթոդ դիկաները, որ բանեցնում է այս համակարգը, որ ժողովուրդը չհասկանա, որ իրեն ուղակի զրկում են վաղվա օրից, երբ որ ասում ես Արարատ կամ Արցախ, դա այսօրն ու վաղվա օրն է, իսկ իրենք այդ վաղվա օրից զրկում են Հայաստանը։ Դու ասեցի ռազմավարական տեսլական, միանգամից կմցից աղ առաջացա, որովհետև ինքը այնքան հեռու է ռազմավարական տեսլականից, ինքը ուղակի ճիճույ է, որը այդ մասշտաբը ընդհանրապես չել պատկերացնում։ Ռազմավարական տեսլական ունեն իր ղեկավարները, իր մեր թշնամիները, որոնց հրահանգներ ինքը կատարում է, իրանք ունեն ռազմավարական տեսլական, ինքը և իր խմբակը ընդհանրապես հեռու են, իրանք մենակ իրանց անձնական այդ բաներն են տեսնում։ Հիմա մեզ փորձում են ներկայացնել, ասում եք, խոսում եք դուք անհրատեսական բաների, տիպը ռոմանտիկ, հայրենասիրության, պաթոսով եք խոսում, ես ասում եմ հատուկ անդրադառնալ այդ թեմային, որովհետև այո, կա էժանացված հայրենասիրություն, էժանացված, իմաստազրկված, և դա նույնպես ինչ-որ իմաստով անմիտ, ոչ ենքան խելոք մարդկանց գործունեության է, ինչ-որ իմաստով ուղորդվում է, որպեսզի բուն հայրենասիրությունը, ազգասիրությունը էժանացվի, և սովորական մարդը հեռու մնա, որպես անլուրջ և վտանգավոր մի բանի։ Ստեղ խնդիրն է նա, որ երկու իրար արհեստականորեն հակադրվող
բայց իրականում կառավարվող, վերևից կառավարվող հակադրությունները, այս հայրենաուրացությունը և կեղծ պաթոսային հայրենասիրությունը երկուսն էլ զուրկ են իրական իրատեսությունից։ Իրական իրատեսությունը հիմնվում է, այո, հիմնվում է եղած վիճակի վրա, բայց ինքը չի հրաժարվում իր ինքնությունից, իր ոգուց, իր էությունից, որոնք նյութական չեն, բայց կյանքը իմաստավորող են։ Ինչ իմաստ ունի մարդու կյանքը, գոյությունը կիմաստազրկվի միանգամից, երբ ինքը դառնա ընդամենը ծամող էակ, ծամող կենթանի, ծամող ու բազմացող կենթանի։ Եթե իրանք դա են ուզում, դրանով իրանք ցույց են տալիս իրանց տեսակը, իրանց ճղճիմությունը։ Մենք դա չենք, մենք մարդիկ ենք, որոնք ունենք հոգի, ունենք էություն, որը պիտի հաստատի իրան, որը մեր կենսակերպով պիտի հաստատենք և որին համապատասխան և ներդաշնակ կյանքով պիտի ապրենք։ Իրենք մեզ ներկայացնում են, որ կամ այս առևտրական չարչիական կյանքն է, կամ էլ անպտուղ, անհեթեթ գովազդային, այդ հանդեսային, սովետական հանդեսների ոճով, բանաստեղծական ոտանավորների ոճով ասվող Էժան հայրենասիրությունն է, որը քեզ հեռու է պահում իրական խնդիրներից։ Ուրեմն իրական հայրենասիրությունը չի խուսափում իրականությունից, նայում է մեզ, ասում է, այո, մենք ունենք խնդիրներ, այո, մեր մեջ կան որոշակի արատներ, որոնք մեզ խանգարում են, որոնց արդյունքում մենք տուժում ենք, և իրական հայրենասիրությունը հենց այն է, որ մենք դա ընդունում ենք և ուզում ենք հաղթահարել, և դա հաղթահարելով և չհրաժարվելով նրանից, ինչը կորցրել ենք դրա արդյունքում, վերականգնել ու վերանվաճել, այդ է իրական հայրենասիրությունը։ Եվ իրական ռեալ իրատեսական քաղաքականությունը, իրատեսական քաղաքականությունն այն է, երբ դու հաշվի ես առնում իրավիճակը, իրական իրավիճակը ստույգ, բայց չես հրաժարվում քո նպատակներից, իսկ քո նպատակները պիտի բխեն քո էությունից, որովհետև նպատակը հենց այն է, որ քո մեջ եղածը դու հաստատես, իրականացնես, ռեալիզացնես կյանքում։ Դա ճիշտ է անհատական կյանքում, դա ճիշտ է ազգային կյանքում։ Հիմա մեզ պետք է, և մենք հենց դա ենք ասում, որ ենք ազգային առումով կարիք ունենք և գաղափարախոսին, և ազգային պետության ընդհանրապես, որը կվարի հենց ռազմավարական քաղաքականություն, կունենա հենց ազգային ռազմավարությունը, մեծ ռազմավարությունը, որը հաշվի առնելով և տարածաշրջանը, և մեծ աշխարհակաղակական իրադարձությունները, որովհետև այսօր շատ կապված են, շատ հեռու գտնվող երկրներ իրար հետ շատ կապված են և ազդում են իրար վրա։ Հաշվի առնելով այդ ամենը, հաշվի առնելով, թե մենք ով ենք ու ինչ ենք ուզում, մենք կձևակերպենք նպատակներ, փուլային մեծ նպատակ և այդ մեծ նպատակին տանող միջանկյալ նպատակներ, և մեկտեղելով մեր ռեսուրսները կգնանք այդ նպատակներին, հենց այդ է մեր ասածը, և դա է հենց իսկական, ռեալիստական, իրատեսական հայրենասիրությունը։ Արամ, կուզեի վերջում ևս մի թեմայի անդրադառնայինք, որը իմ կարծիքով Հայաստանում չձևավորված քաղաքացիական հասարակության պայմաններում ու քաղաքացի չլինելու պայմաններում շատ արդի է այն մարդկանց համար, ովքեր հետաքրքրվում են քաղաքականությամբ, հետևում են ամենօրյա լուրերին ու անհանգիստ են, հայրենասեր են ու ուզում են, փորձում են ինչ-որ մի բան անել, բայց խճճվում են այս տեղեկատվական հոսքերի մեջ։ Հարցս ինչումն է, քաղաքական գործիչ և քաղաքագետ վերլուծաբան փորձագետ այս երկու խմբերի միջև տարբերությանը, որովհետև շատ դեպքերում նաև ազգային ժողովրդավարական բևեռի պարագայում խոսույթները երբեմն նույնանում են քաղաքական գործչի ու քաղաքական վերլուծաբանի փորձագետի, բայց փորձագետին լսող քաղաքացիները
ընկերները, մեր հայրենակիցները մնում են առանց քայլ անելու կոչի, առանց սեփական կամքը ինչ-որ տեղ դրսևորելու անհայտության մեջ են իրենք մնում, եւ բայց քանի որ մենք այսքան շատ ունենք այսպիսի փորձագետներ, ու քանի որ մեր հաղորդման հենց ծրագրի վերնագիր ինքնիշխանության ուղի է, հիմա շատ շատերն են խոսում ինքնիշխանությունից ու անկախությունից, շատ շատերը, բայց այդ կամքի դրսևորումը, քայլ անելը, քաղաքացիական վարքի դրսևորումը մնում է անհայտության մեջ։ Այ ինչպես վարվեն այդ քաղաքացիները, ովքեր այնուամենայնիվ ունեն պոտենցիալ, ունեն հակում ու միտում ինչ որ բան փոխելու։ Մեր քաղաքացիներին մենք պիտի ասենք, որ ժամանակակից աշխարհում պրոպագանդայի, հասարակության վրա հոգեբանական, գաղափարական ներազդման միջոցների առատությունը փոխել է եւ դեմոկրատական միջավայրը փոխել է իրավիճակը, եւ պետությունները կամ իշխանությունները, ցանկացած տիպի իշխանություն, լինի ֆինանսական, տնտեսական իշխանություն կամ քաղաքազուտ քաղաքական իշխանություն, իր միջոցներով, լրատվությամբ իր գաղափարներն է տարածում այս կամ այն շերտի վրա, որպեսզի նրանք ներշնչվեն, ներազդեն եւ վարվեն այնպես, ոնց որ հարմար է իշխանություններին։ Հիմա երբ ասում եք կամ փորձագետներ կամ քաղաքագործիչներ, քաղաքագործիչները ձգտում են քայլի, իսկ փորձագետները հետ են պահում, հենց այստեղ երևում է այն, որ այս փորձագետները գործում են այն մարդկանց շահերի հաշվին, կատարում են այն պատվերները, որոնց ձեռնտու չէ գործանելը, քայլանելը։ Այսինքն նրանք ըստ էության պետական կառույցների կամ իշխանության տարբեր շերտերի կապված մարդիկ են, նրանց դեմքերն են, նրանց խամաճիկային խամաճիկային բնույթի փորձագետներ են, որոնք երբ որ նոր գաղափար է, այի մենք էլ ենք խոսում, եւ կարող է ինչ-որ մարդիկ, գուցե էլի երիտասարդներ հայտնվեն եւ մոտավորապես նույն բաները ասեն, բայց չասեն միջև վերջ ու չասեն ամեն ինչը ու էությունը, եւ դա կատարվում է մի քանի պատճառով, որպեսզի նախ ստվերեն մեզ, որպեսզի չստացվի, որ կամ մեկը, որը նոր բան է ասում եւ ընդգծվում է, տարբերվում է, որ հանկարծ նոր առաջնորդ չձևավորվի, որովհետեւ ժամանակ առ ժամանակ ժողովուրդը կտեսնի, ասենք կա բևեռը կամ բևեռի աջակից մարդիկ, կթեքվեն նրա կողմ։ Դրա համար մի քանի ուղղությամբ ասում են նույն բաները, մոտավորապես նույն բաները, մեծամասամբ նույն բաները, բայց ամենակարևոր կետում ասում են, չէ, հեռու մնացեք, օրինակ, ահա, Ռուսաստանը էսպես, Ռուսաստանը այնպես, Թուրքիան էլ վտանգը, եւ այո, պետք է արևմուտքի հետ հարաբերությունը խորացնել, բայց թող սա էս, ով որ հիմա վարչապետ է, թող ինքը մնա, թող ինքը ճիշտ է քայլում, ճիշտ քայլեր է կատարում, ինքը մտածված անում, ինքը շատ ռացիոնալ է, եւ այլն, եւ այլն։ Այդ մարդիկ ցույց են տալիս, որ նրա խամաճիկներ են, նրա հոգեբանորեն ազդում են ժողովրդի վրա, որպեսզի պահեն իշխանությունը։ Մեր քաղաքացիներին ես կասեմ, միշտ պետք է հարցնել, թե որն է քաղաքական գործչի, տվյալ քաղաքական գործչի կամ քաղաքական ելույթ ունեցողի մտադրությունը, ինչ մտադրություններ ունի ինքը։ Այո, խելոք բաներ շատերը կարող են ասել, բայց իրականում ինքը ինչ է ուզում անձնապես։ Քաղաքական, մենք գիտենք, որ քաղաքականությունը իշխանության մասին է, իշխանություն վերցնելու, իշխանություն պահելու, բայց այդ իշխանությունը հանուն ինչի՞։ Այդ իշխանությունը հանուն անձնական հարստության, հանուն անձնական ապահովության, թե հանուն սեփական երկրի հզորության։ Հենց այստեղ երևում է տարբերությունը քաղաքական գործչի, որ քիչ առաջ ասացի, կախված մարդու անձից, անձի մասշտաբից, խորությունից, իր նպատակներն ու ցանկություններն են տարբեր։ Հիմա ժողովուրդը, որ լսում է, ինքը պիտի հարցնի, լավ, այս մարդը ինչ մտադրություն, անձամիկը ինչ մտադրություն ունի, ինքը ինչ-որ բաներ ասում, ինքը ինչ է ուզում, ինչպիսի Հայաստան է ուզում, այդ ինչ-որ պահից ինքը, բնականաբար ինքը թաքցնելու է, ինչ-որ պահից պարզելու համար, եթե դա չի երևում, ակնհայտ չի, ուղիղ պիտի հարցնել դեմքին, ասա քո մտադրությունները։
ինչ ես դու ձգտում, որն է քո իդեալը, որն է քո վերջնական նպատակը, եւ նման բաներով կարելի է պարզել տարբերակել ճիշտը կեղծից։ Մյուս կողմից, բացի սա, պետք է հաշվի առնել, որ փորձագետները հենց նրա համար են, որ ինֆորմացիոն մի տեսակ զբաղվածություն աղմուկ ստեղծեն, ոչ ենքան գործի դրդեն, այլ այ քաղաքական գործի չէ, հենց գործի չենք ասում, որովհետև գործի մարդ պետի լինի, քայլ անելու մարդ պետի լինի, իսկ փորձագետը իբր ինտելեկտուալ մեկն է, իբր փորձի գիտակ է, որ իրականում այդ փորձը ընդհանրապես չկան, մարդիկ են, որոնք կոնկրետ որոշակի տեխնիկաներ են սովորել, պատրաստվել են, վերապատրաստվել են տարբեր տեղերում, եւ այդ տեխնիկաների հիման վրա ազդում են ժողովրդի գիտակցության վրա, այսինքն միտքն են կառավարում ըստ իշխողների շահի։ Հիմա մենք քանի որ տեսանք, որ իշխողները եւ նրանց կառավարած պետությունը ամբողջությամբ գործում է ի վնաս ժողովրդի եւ տանում է մեզ ըստ էության քայքայման վերացման, պետք է մտածեն, որ այո, մեզ պետք է նոր իշխանություն, այնպիսի, որը նպատակ կդնի ազգային պետության, այսինքն այնպիսի պետության, որը կհետապնդի ազգային շահեր, որը կդնի ազգային նպատակներ եւ կունենա ռազմավարություն, ունակ կլինի ռազմավարորեն ստրատեգիապես մոտենալ այդ խնդիրներին, եւ արդեն իր մտադրությունները այդպիսին են, այսինքն ժողովուրդը այդպես պիտի տարբերի, որն է մտադրությունը, եւ մտադրությունը պիտի լինի անպայման ազգային, եւ դա պիտի կոնկրետ բացատրվի, այսինքն այդ թեման պիտի բացվի եւ աստիճանաբար արծարծի, ոնց որ հիմա մենք մոտենում ենք այդ թեմային, բացում ենք այդ թեման եւ աստիճանաբար կարող է ավելի ու ավելի տարածենք, խորացնենք եւ ավելի շատ բան ասենք։ Արամ, որպես ամփոփում կամքի դրսևորման եւ դիմադրական պայքարի առումով կարծում եմ, որ մոտենում է այն ժամանակը, որ Հայաստանում ապրելու ցանկություն ունեցող յուրաքանչյուր քաղաքացի եւ յուրաքանչյուր հայ ամբողջ աշխարհով մեկ, որ շահագրգռված է, որ Հայաստան պետությունը մնա եւ գոյատեւի եւ զարգանա, կարիք է ունենալու ու կանգնելու է այն ջրբաժանի առջեւ, որ ինքը իր անձնական գործը դարձնելու է քաղաքականությամբ զբաղվել, այդ ժամանակը գալու է եւ այսպես ասենք Հայաստանի փրկությամբ զբաղվել է։ Այդ պիսի մարկանց մեր հայրենակիցներին ինչ որ խոսք կամ կոչ ինչ ունես, ինչ պիսի հունով իրենք ձևավորեն իրենց մտքերը ու իրենց վարքը։ Գիտեք, այդ նման նման նպատակը, բացի մտահոգվելը, ենթադրում եմ որոշակի որակներ, հատկանիշներ, որոնք պետք է ձևավորվեն։ Օրինակ ես էլ 2020-ից հետո ավելի ու ավելի սկսեցի ուսումնասիրել քաղաքականությունը եւ տարբեր դրան հարակից հարցեր, ու հասկացա, որ որոշ առումներով ես չեմ համապատասխանում դրանց իրագործմանը։ Այսինքն ես բանականորեն ինտելեկտուալ առումով հասկանում եմ որոշ բաներ, բայց հասկանալը քիչ է։ Քաղաքականությունը կոնկրետ գործ է, կոնկրետ արարքներ են եւ որոշակի մտածողություն պիտի լինի, որոշակի արժեքային նույնիսկ հայացքը պիտի ուրիշ կերպ լինի, վերևից ներքև պիտի բարոյական սկզբունքներն այլ լինեն, պիտի քո որակները, հատկանիշները այլ լինեն, այսինքն պիտի ավելի կայուն լինես հուզական իրավիճակներում, անկանխատեսելի իրավիճակներում, օրինակ մենք պատերազմական խնդիր ըստ էության պատերազմի մեջ ենք, բայց իհարկե ռազմական առումով ակտիվ գործողություններ չեն, բայց կարող են լինել եւ ի վերջո լինելու են, եւ դու պիտի պատրաստ լինես այդ վիճակում քեզ տիրապետելու, քեզ կառավարելու, որպեսզի կառավարես, եւ այդ ամենը մեզ հուշում է, որ միայն մտահոգվելը արդեն բերում է քեզ քո առջև լուրջ խնդիրներ է դնում եւ ընտրության առջև է կանգնեցնում։ Հիմա դու որ ուղությամբ ես գնում, դու չես կարող լինել սովորական աշխատող 9-ից 5-6-ը, հետո գնաս
ինչ-որ քաղաքականությամբ զբաղվել եւ այլ ինչ-որ քաղաքականյութեր ուսումնասիրել, դու պիտի դա կոնկրետ գործա եւ նույնիսկ քո բնույթով, քո կերպարով պահանջում է փոփոխություն քո մեջ։ Եվ այդ ընտրությունը ամեն մեկը իր արժեք կայացնելու խնդիր ունի։ Եվ այն երիտասարդները, որոնք բախվելու են դրան, պիտի եւ դրա կարիքը մենք ունենք երիտասարդների, որոնք ավելի ու ավելի կխորանան այդ հարցերի մեջ, հենց ազգային մաքուր մղումներով իրենք իսկական քաղաքականություն, ռեալ քաղաքականությունը ռեալիստական հայացքով կնայեն եւ կզարգացնեն, կուտակեն ոչ միայն անհրաժեշտ գիտելիքներ, այլեւ իրենց որակները կզարգացնեն եւ կմիանան այդ գործին։ Ասած այն է, որ դա ընտրության հարց է լինելու եւ վտանգներ լինելու են եւ ամեն մեկն էլ ինչ-որ փորձությունների միջով անցնում է եւ ոչ ոք երաշխավորված չի եւ չպետք է երաշխավորված լինել, չպետք է երաշխիքի սպասել։ Կյանքը նենց է, որ մեծ բաները տրվում են ջանքով եւ ոչ ոք քեզ համար չի երաշխավորում եւ պետք է ապացուցես, որ արժանի ես։ Արամ, ես հենց մտածում եմ, որ եթե դիտարկենք խաղերի տեսանկյունից, քաղաքական խաղի տեսանկյունից, այնուամենայնիվ պետք է մենք, հայ ժողովուրդը հայ է, պետք է ընդունի իր դերակատարումը, դերը որպես հայի եւ այդ մեծ քաղաքական խաղի մեջ կատարի իր դերը ոչ թե ստորադասված վիճակից, այլ որպես գործոն, այո, այո։ Այո, հալերի համաձայն եմ։ Եվ ես մեր հայրենակիցներին փորձում եմ իմ խոսքով եւ մաղթում եմ, որ իրենք ճիշտ իմանալով իրենց մասին վերագտնեն իրենց, բարձրացնեն իրենց ինքնագնահատականը, վերագտնեն ինքնահարգանքը իրենց հանդեպ, իսկ մենք իրոք մեծ ազգի, թեկուզ հիմա մարմրող, վտանգի տակ գտնվող ազգի, բայց ամեն դեպքում փառայող ազգի ներկայացուցիչներ ենք եւ այդ գիտակցումը մեր ոգին պիտի արթնացնի եւ մենք ոգեպես պիտի բուժվենք, հաղթահարենք մեր խնդիրները եւ դրանից հետո բոլոր հարցերը մեջտիցը ավելի կլինեն։ Շատ շնորհակալ եմ Արամ զրույցի համար։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ այսօր զրուցում էինք ազգային ժողովրդավարական Բևեռի համագիր մասնագիտությամբ ֆիզիկոս Արամ Միքայելյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք հաջորդ շաբաթ։